ta smörkanicka då får du in här stantigt. Ja, det går också. Kavia eller står vi på nu? Ja, det går bra. Ama bu çürüm yağsız bana ne demek? Ne demek? Durdu be. Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին տեսնում եք ձեր կադրերով ավականու անդամներ են եկել այստեղ պայթյունի վայր, փրկարարները դեռ փնտրում են փլատակների տակ մնացած քաղաքացիներին, հիշեցնեմ, ականատեսների պատմելով երկու քաղաքացի է մնացել փլատակների տակ, մոտ կես ժամ մենք այստեղ ենք եւ այդ ընթացքում փրկարարները դեռ շարունակում են փնտրել անհետացած քաղաքացիներին. Այստեղ նշեմ, որ հարակից տները ևս վնասվել են, տանիքներն են վնասվել, կոտրվել են պատուհանները, բացի այն երկու հիմնական տունը, որոնք որ փլուզվել են ըստ քաղաքացիների նախնական վարկածով, պայթյունի պատճառը գազի արտահոսքն է եղել. Հարգելի հեռուստադիտողներ, փրկարար ծառայությունից հայտնում են, որ այսօր ժամը 11:36-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հանձնել է ստացվել, որ Երևանի Նորարեշ 34-րդ փողոցում տեղի է ունեցել պայթյուն։ Դեպքի վայր են մեկնել փրկարար ծառայության Երևան քաղաքի փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատներից երկու մարտական հաշվարկ։ Փրկարարական ուժերի վարչության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի երկու փրկարարական ջոկատ, բժշկական ապահովման վարչության հերթապահ և ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի օպերատիվ խմբերը, հոգեբանական աջակցության բաժնի հերթապահ հոգեբանը, Երևան քաղաքի փրկարարական վարչության հրդեհաշիջման և փրկարարական աշխատանքների կազմակերպման բաժինների հերթապահ խմբերը։ Ըստ նախնական տվյալների, պայթյունի հետևանքով տեղի է ունեցել փլուզում, կա երկու տուժած, դեպքի վայրում են գտնվում ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության տնօրեն, ներքին գործերի նախարարի տեղակալ գնդապետ Կամո Ցուցուլյանը և փրկարար ծառայության տնօրենի տեղակալ փրկարար ծառայության գնդապետ Դավիթ Սարգսյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, այս հայտարարությունը տարածել էր ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության